անձամբ հրապարակային հանցագործության մասին հաղորդում եք ներկայացնում գլխավոր դատախազի դեմ մտահոգություն հայտնելով, որ նախկինների մասով ինչ-ինչ շահագրգռվածություն ունի գլխավոր դատախազը։ Կասեք ուղիղ, ինչ մտահոգություն ունեք դուք, ձեր ինչ կասկածներ ունեք դարձյալի ներադրում եք նախկինների անկարիս քրեական գործընթացը։ Գրավոր, գրավոր հարցադրումներ ու ուղարկեք մեր մամուլից առաջություն։ Գրավոր մարդիկ, մի Ստեսյուն ձեզ, լավ մնացեք։ Պարոն Խաչատրյան, մենք լավ կմնանք, խնդրում եք առողջ մնացեք։ Պարոն Խաչատրյան, խնդրում եք հնչեցեք մեր գնահատականը։ Գլխավոր դատախազի դեմ հաղորդում եք տալիս դուք հանցագործության մասին, մտահոգություն ունեք նախկիների կոռումպացված գործերով, ինչ մտահոգության մասին է խոսքը։ Արդյոք Դավթյանը չեմ պատասխանելու ձեր հարցերին։ Մարտի 1-ի գործը Գեղան Պետրոսյան, քրեական հետապնդում Տիգրան Աբգարյանի սպանությունից էի խոսում, ուր են այդ գործերը, պարոն Խաչատրյան։ 2017 թվականին ձեզ վերել է դատախազական համակարգ նորից։ Խնդիր ունեք Արթուր Դավթյանի հետ։ Պարոն Դավթյան, պարոն Խաչատրյան, դուք 2017 թվականին ինչ իրավիճակում եք վերադարձել դատախազ։ Աղվան Հոսեփյանը ձեր հետ կապած լուրջ հարց հնչեցրեց, որ դուք ցանկացել եք քննիչ դառնալ քնչական կոմիտեում և դուք վրեժ խնդիր եք եղել, ինքը ձեզ չի ընդունել քննիչ։ Նման բան եղել է, անգամ ձեր հայրն է գնացել հրապարակային, Աղվան Հոսեփյանը դատարանում հնչեցրեց այս մասին։ Այս մասին ինչ կասեք։ Այդ մասին խոսեմ, բայց ուշ, մի փոքր։ Ինչ հիմա ինչ հարաբերություն ունենք դատավոր Հոսեփյանի հետ։ Առանց տապելու դատավոր Կարեն Բիշարյանի հետ ինչ հարաբերություն ունենք։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում։ Պարոն Խաչատրյան, չեմ ցանկանում։ Պարոն Խաչատրյան, եթե իմ հարցերին պատասխանում եք, ո՞ւմ եմ պատասխանում։ Ոչ, ձեր հարցերին եմ պատասխանում։ Որևէ հարցի չեմ պատասխանում, ձեզ խնդրեցի, ասի շտապում եմ։ Մենք ենք շտապում։ Բայց այդ հրապարակային, բայց ձեր համակարգի հետ ինչ աշխատանքներ արդյունք Դավթյանի։ Առողջ մնացեք, գրավոր ուղարկեք հարցերը, կպատասխանեմ։